Ճիշտ է, մեզ հրավիրել է քննիչը, որ դատախազի մոտ ընդունելություն, բայց ինչքանով, ինչ ձևի քննարկում կգնա, դեռ չգիտեն։ Իսկ ինչ ընթացք ունենա, դա էլ չգիտեմ։ Եթե իր ասած, որ լրատվամիջոցների ներկայությամբ ուզում եք լինի բաց քննարկում, մենք համաձայն ենք, թող լինի, բայց այսօր մեր գործը 10 թվականից հետո նախաքննության մեջ է։ Դուժող կողմը ու դատախազությունը ինձ թվում է հավասար պայմաններում չեն այսօրվա կարգավիճակով, որ ինքը հանրային քննարկման դնի։ Երբ որ ես ծանոթանամ 4 տարիների իրենց կատարած աշխատանքին, այո, ես համաձայն եմ բաց քննարկում, թող դնեն հանրային բաց քննարկման ամեն մի փաստը, ամեն մի, թող ինձ ապացուցեն, որ իմ երեխան էլեկտրահարվել է, ու իրենց Հայաստանի Հանրապետության 3 աճանների դատարաններն էլ սուտ վճիռներ են տվել, թող ապացուցեն։ Բայց այսօր դուժող կողմը եւ դատախազությունը հավասար պայմաններում չեն։ Ես այսօր չգիտեմ, ես ճիշտ է դիմում եմ գրել, որ կան Երևան եկած հանգամանքներ նոր, որ քնչական մարմինները չեն զբաղվում, անգործության են։ Այնակ ինչ որ հանգամանք կարեք մեզ ասել, թե պիտի դա այս պահի դրությամբ ասենք չեմ ուզում բարձրաձայնել, միգուցե նախաքննությունը իրանք ուզում են պահպանած լինեն, գաղտնիությունը պահպանած լինեն, միգուցե ինձ ասեն, ձեր գործը այս պահի վիճակում չենք դնի հանրային քննարկման, ումը վերշացրած է նրանը կդնենք, միայն ես ծանոթանալուց հետո, իրենց կատարած այս 3 տարիների աշխատանքը ծանոթանալուց հետո նոր կարող եմ բարձրաձայնել։ Եվ որ այն ժամանակ Գևոր Կոստանյանը զինվորական դատախազ էր, մեզ 2011 թվականին հունվարի 29-ին լսեց, ու ինքը մի քանի 2-3 անգամ մեզ հետ միասին զորամաս եկավ, ականատես եղավ ամեն փաստերին, ապացույցներին։ Այս 3 տարիների ընթացքում ես ոչ մի տեղաշարժ չտեսա, ավելին գնում է կոծկման։ Այն ժամանակ մտածում էի, որ միգուցե գլխավոր դատախազությունում թույլ չեն տալիս, որ գործը բացահայտվի։ Այսինքն, կա գլխավոր գերագույն հրամանատար, մեր նախագահ, որը ինձ թվում է, եթե նա ցանկություն ունենար, եւ 2007-ին էլ, 2008-ին էլ կբացահայտվեր գործերը, եւ ոչ մի ցենտ չբացահայտված գործեր չէին մնա։ Չէ, թեկուս մեզ համար եւ իրանց համար այս բոլոր գործերը բացահայտ է, իրենց հրամանատարական կազմն է արել, դրա համար էլ չի բացահայտվում։ Եթե սովորական զինվոր լիներ, սպանություն կատարող անձը սովորական զինվոր լիներ, հիմա պատասխանատվության ենթարկված կլիներ։ Իսկ ինձ թվում է, գլխավոր դատախազ լինելով հանդերձ, եթե ինքը ցանկություն ունենա, եթե գերագույն գլխավոր հրամանատարի թույլ տվություն ունենա, ինձ թվում է կբացահայտվի մեր բոլոր գործերը։ Եթե Սերժ Սարգսյանը հրաման տա, որ պիտի բացահայտվի բանակում կատարած սպանությունները, պիտի բացահայտվի մեղավորները, պիտի պատժվեն, ինձ թվում է գլխավոր դատախազը, զինվորական դատախազը, որպես դատախազ առաջին առանձին հանդիպումն է այսօր տեղի ունենալու իր հետ, որպես գլխավոր դատախազ, այո։